Խրախուսել լավագույն մարզիկներին եւ նրանց արչեւ դնել բարձր տիտղոսներ նվաճելու նպատակ։ ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ կարմիր ժապավենով զարդարված Արտասամանյան Մակնիչի այս նոր ավտոմեքենան սպասում է իր տիրոջը՝ 20-ամյա ըմբիշ Մալխաս Ամոյանին։ Մալխասը անցյալ տարվա աշնանը Սլովակիայում ընթացած ըմբշամարտի երիտասարդների աշխարհի առաջնությունում հունահռոմեական ոճի Հայաստանի հավաքականի կազմում 67 կիլոգրամ քաշային կարգում հրճակվեց աշխարհի չեմպիոն։ Նա կիսաեզրափակիչում պայքարից դուր թողեց թուրք մարզիկին, իսկ եզրափակիչում արդեն 10-0 հաշվով փայլուն հաղթանակ տարավ ուզբեկ մրցակցի նկատմամբ։ Մալխաս Ամոյանի 20-ամյակի կապակցությամբ նրան շնորհավորեց եւ նոր մեքենայի բանալիները հանձնեց անձամբ ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Այսօր քեզ հրավիրել եմ շնորհավորելու, քանի որ ծննդյան օրնա ու ամենակարևոր տարեթիվը 20-ամյակը, իրոք որպես չեմպիոն, որպես լավ մարզիկ, որ Ծառուկյանը քո հետ հույսակապում, որ դու պետք է հայաց պատիվը բարձր պահես, օլիմպիական չեմպիոն դառնաս, այդ բոլոր նախանշանները տեսնելով այսօր քեզ հրավիրել եմ ծնունդդ շնորհավորելու եւ ծնունդդ նվերը տալու քեզ ու ցանկանալու, որ շուտապույտ ասենք թե դա կլինի օլիմպիական խաղերին, որ իմ աղբյուրը դառնա օլիմպիական չեմպիոն։ Շնորհավորում եմ։ Ես չեմ կասկածում, դու աշխարհի չեմպիոն դառնալ, ես ասում եմ, եթե պարապում էիր 4 ժամ, հիմա օլիմպիական չեմպիոն դառնալու համար պետք է պարապես 6 ժամ, 7 ժամ, որ դու կարողանաս այդ հաղթական տիտղոսը պահելու, այդ մեդալը պահելու, պահպանելու եւ օլիմպիական չեմպիոն դառնալու։ Շնորհակալություն շատ, ես էլ շատ զգացված եմ ու շատ շնորհակալ եմ, որ միշտ սպորտի կողքին կանգնած եք, պարոն Ծառուկյան։ Շնորհակալություն շատ։ Աստված պահպան քեզ։ Մալխասը հայտնի ըմբիշ Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի առաջնությունների բազմակի մեդալակիր, Պեկինի ամառային օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Ռոման Ամոյանի եղբոր որդին է։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահը մեծ հույսեր է կապում Մալխաս Ամոյանի հետ եւ վստահություն հայտնեց, որ 20-ամյա մարզիկը իր հաջողություններով կգերազանցի հորեղբորը, իր գերնպատակը դարձնելով օլիմպիական ոսկին։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ամենակարևորը, ինչ որ դու չկարողացար անել, որ կիսատ մնաց, դու գիտես, որ ամենաիմ սիրած, ոնց ասեմ, մարզիկը, որը միշտ ուրախացել եմ քո հաղթանակներով, հաջողություններով, ասենք դես հույսով եմ, որ արդեն քո եգանը դա իրականություն կդարձնի քո շահդրության հետևական աշխատանքի շնորհիվ։ Պարոն Ծառուկյան, ես էլ եմ տենում իր մեջ իմ հաղթանակները, հա, ու վստահ եմ, որ պետք է հասնի այդ ամեն ինչին, որովհետև տեսնում եմ մեջը այդ ջիղը կա, ցանկությունը կա, կարևորը դուխը կա, ոնց որ մենք գիտենք սիրում ենք։ Դուխը կա բոլոր մեջ, բայց կարևորը ես քեզ ասեմ մի բան, մենակ աշխատասիրություն, դու հասել ես, դու հասկացար, որ կարաս, միայն մնում է 4 ժամը, սա քեզ 6 ժամ, 7 ժամ, ու իմացի Ծառուկյանն է քեզ ասում, որ անպայման օլիմպիական չեմպիոն ես, դա լավ հիշի, պետք է միանշանակ ասեմ, 4 ժամը ավելացնես, 6-7 ժամ, որ պետք է պարապես։ Մնացած բոլոր հարցերը մենք արդեն հանձնարել ենք, կկարգավորվի, որ դու միայն պարապես։ Լավ ժամանց։ Մալխաս Ամոյանը խոստովանում է, անձամբ ՀԱՕՔ նախագահից ստացած խրախուսանքը ոգևորում է իրեն ձգտելու նորանոր մարզական բարձունքների։ Այս պարգևատրումը ավելի շատ ինձ ավելի շատ է պարտավորեցնում, որպեսզի իմ գալիք մրցաշարերում կարողանամ մեր երկրի դրոշը բարձր պահել։ Լսելով պարոն Ծառուկյանի խորհուրդները, սկսեմ ավելի շատ մարզվել, որպեսզի կարողանամ այս հաղթանակներս կրկնապատկել, եռապատկել։ Ռոման Ամոյանը, ում մարզական կարիերան մշտապես գտնվել է Գագիկ Ծառուկյանի ուշադրության կենտրոնում, վստահ է, այն պայմանները, որոնք օլիմպիական կոմիտեն ստեղծել է մարզիկների համար, մեր երկրին դեռ շատ մեդալներ են բերելու։ Որ ՀԱՕԿ-ի նախագահն է խորհուրդ տալիս, դա ինձ թվում է մարզիկին ավելի շատ քաջալերում է եւ պարտավորեցնում է, որ մարզիկը ավելի պարտավորված լինի հետագա հաղթանակներով, դե իրանց կարելի ասեմ մարզիկի գործը ինչ է, որ դառնա չեմպիոն, լավ պարապի, ոնց որ նշեց պարոն Ծառուկյանը, հասնի իր նպատակին, իր բաղձալի նպատակին, իսկ մարզիկի միակ նպատակը օլիմպիական չեմպիոն, աշխարհի եվրոպայի չեմպիոն դառնալն է։ Պարոն Ծառուկյանը ամեն ինչ ստեղծել է, թե օլիմպավանում մարզվելու համար ամեն հարմարությունները կան, մեզ մնում միայն պարապել, որպեսզի կարողանանք դուրսը լավ արդյունք են գրավել։
Մալխա Սամոյանն իր ծննդյան շքեղ նվերը փորձարկեց անձամբ։ Սա նրա առաջին ավտոմեքենան է։ Ահարոն Հայրապետյան, Կարեն Սարգսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։